չկպնես Մարկին։ Ամուսնուս չկպնես։ Ուրեմն ինձ, Մարկի կնոջը, թույլ չեք տալիս սենյակ մտնել, բայց ու պատարի թողնում եք ներս։ Եկեք այստեղից ու հիվանդի մոտ կրեք մի սարքեր։ Լուրջ, ես բողոքելու եմ, ես ձեր հիվանդանոցը փակելու եմ, ես ձեզ լիցենզիայից զրկելու եմ։ Տիկին, սա վիճելու հարաբերություններ պարզելու տեղ չի, խնդրում եմ դուրս եկեք։ Ես ոչ մի տեղը չեմ պատրաստվում դուրս գալ։ Եթե մեկը կա, որ պիտի այս սենյակից դուրս գա, ինքնա։ Դուրս արեք իրան, դուրս արի սենյակից, Մարկին մի կպի, Մարկին մի կպի քո հետը։ Հիվանդի վիճակը լավ չի, դուրս, դուրս այստեղից, դուրս, դուրս, ես security-ի հետ կանչեմ, դուրս, դուրս այստեղից, դուրս։ Լատ հեչ հարմար պայի չես եկե, ես հիմա բեսան զբաղված եմ, նես կա տաղաց եմ տաղուտ վրա, որ կաղ այսա մուրս կեզանից հանեմ։ Նսի, ջոն այմ տղեն չի։ Ես դալի վերջը անիկդոտներ, հա։ Հետը տամեն իչ կարքին, ավ լատ։ Հավատանիք, ես թեմանի համար շատ ցավոտ թեմա է, մի կպի ինձ։ Ես քեզ լսելու ժամանակ չունեմ, Վլադ։ Եթե ես քո հետ հիմա չխոսամ, մեջիցս կպայթեմ, ու դու բդի իմ հետ խոսաս, ու բդի ինձ լսես։ Վլադ, ես գործեր ունեմ։ Գոնե դու ինձանից երես մի դարձրա։ Ով ես, դի մասին ես հիմա խոսում, հա։ Ես եմ երես դարձրել, Վլադ։ Մյաթել է հիշի, ով ուրացավ, ով մորացավ մեր անցած ճանապարը, մեր ձեռբերումները, մեր աջողությունները, ով, հիմա այսքանից հետո եկել էստեղ, որ ինչ անես, հա? Լսի, Ջոնը ինչքան քո թշնամինա, այնքան էլ իմ թշնամինա, ու ուզում եմ, որ դու դի իմանաս։ Ու այդ ո՞նց տենց եղավ, որ… Չգիտեմ, երևի դա նրանից էր, որ ուզում է հայր դառնալ ու հավատացի հեքիաթներին։ Հիմա ես երեք հատ թշնամի ունեմ, Ջանը, Ռաֆայելը, մեկ է Վարդանը, ու այդ երեքն էլ ամեն մեկը իրենց փայով պատժվելու են, ու եթե առաջարկը ուժի մեջ է Ջանի ունեցվածքի վրա, ես համաձայն եմ, կմտնեմ այդ գործի մեջ ու իրացերից ամեն ինչ կվերցնեմ։ Ու իմ ասի, որ ես կկողքնեմ, միշտ կողքդ կլինեմ։ Ես միշտ էլ լավ ընկերոջ կարիք ունեմ, Վլադ։ Ուրեմն ամեն մարդ իրա դարդին, ինչպես ուրին ու բարդին։ Հե, աղբերս, երեք սաղոք էր, ապրոս լավ էր կազմակերպը։ Տղեկի ապահովությունը կարևոր է, բայց գուշերը չգտնի։ Աղբերս չի կարալի, տղեկը բերսամ տա ապահով են։ Արա ես կասեի ապահովված են։ Կարևորը հետա։ Օքեյ, աղբերս, ես տենամ ինչ ալնում, խաբար կանեմ։ Բայց ես գնում եմ օֆիս, եպ կլնես օֆիսում։ Ես մի քիչ ավելի ուշոտ կգամ, այնց շատ չեմ ուշանամ, երկու ժամից էլի աղբերս։ Արա գործեր կան, ինչ երկու ժամ։ Մարիային պետք է տանեմ, աղբերս, երեք չեմ տեսի։ Լավ։ Սզվեց ես իրա Մարիայի հետ։ Պապ, ես եկել ես տուն, որ չասեմ գնա, հա։ Այ նստի։ Դու ստեղ ինչ ես անում։ Եկել եմ Մարկին տեսնեմ։ Հենց հիմա, հենց հիմա հիվանդանոցից դուրս գնա, եթե չես ուզում, անցած անգամվանը կրկնվի, դուրս գնա։ Սպառնաս ինձ, եթե ես ձայն չեմ հանում, չի նշանակում, որ ես ամեն ինչը սենց ա մնալու։
Գնանք։ Պաստորեն, դու էլ ես, հա սրա հետ։ Լավ կանես, հանգստանաս։ Լավ կլինի, դուք երկուսով հենց հիմա հիվանդանոցից դուրս գնաք, ու էլ էստեղ չգաք։ Չնայած ինչ եմ ձեզ ասում, որ ես հենց այսօր Մարկին կտանեմ ես հիվանդանոցից, որտեղ ամեն մեկին թույլ չեն տա ներս մտնել։ Այ, գնանք ստեղից, հարի գնանք, պետք չի գնուխ դնել։ Չեմ էլ պատրաստվում։ Գնացեմ։ Չեմ, Վարդան, Մարկը հիմա իրան լավ չի զգում, ես պիտի Մարկի մոտ մնամ։ Քո Մարկի մոտ մնալը անիմաստ է։ Թեմաները լինելու Դանայի հետ ու այդ Մարկի վրա հաստատ լավ չի ազդի։ Արի գնանք։ Ես բժշկի համար ունեմ, կզանգեմ։ Գոնե իմանամ ոնց եմ։ Լավ է, լավ կլինի, հավատա ինձ, հաստատ լավ կլինի։ Ես քեզ բանն եմ պատմելու, արի գնանք։ Ինձ։ Գիտես Մարկը ոնց էր քեզ փնտրում, խանագարի պես։ Դու որտեղից գիտես։ Գիտեմ, մենք այդ օրը միասին էինք դեպքի օրը, խոսում էինք քո մասին, քեզ գտնելու մասին։ Ինչ։ Ասում, արի գնանք, ամեն ինչ կպատմեմ։ Ես եմ, նա ինչ եմ ասում, ես հրվանեց այդ Վարդանը ինչ կապված է, ինձ հետա կտրում, ինչ հա ուտում, որ դեղ ադում, տնից ոնց հա դուս կալի, ամեն ինչ։ Հաժը կեզ ուզում ես ասեմ, իրակնիկն էլ ինձ հետա կտրում, հա հենց իրակնիկը ինձ հետա կտրում, տես բան չի կարարնի, որ սաղ քոնը։ Չիշտա, Ջոնը քո տղենա, բայց եթե չի լին։ Մեկա, անենց եմ տաղելուք ես, որ իմանաց։ Մենք պետք է խոսենք, դա շատ կարևորը։ Հետաքինը մենք ինչ կարանք իրար հետ խոսենք, երբ որ դու իմ փոխարեն որոշումներ ես կայացնում, այսինքն ինչի մենակին, որ բոլորի։ Դու պետք է հասկանաս, որ ես դա դիտավորյալ չեմ արել, այդպես է ստացվել, հանգամանքների բերումով է ստացվել։ Մեծ հաշվով է այդքանը լեական չի, արդեն նեղացը եղացը, ամեն ինչ համար շատ ուշ է։ Հա, ճիշտ է, եղացը եղացը, բայց դու պետք է իմանաս, թե ես ինչի համար եմ այդ բանը արել։ Իսկ դրանից ինչ է փոխվելու։ Շատ բան, քո վերաբերմունքը։ Դու կարծում ես, որ ես սառը, անսիրտ մարդ եմ։ Այո, լավ կնի, ես չասեմ, թե ինչ կարծիք ունեմ քո մասին։ Ջան, ուզում եմ կարճ ասես, ինչ ես ուզում ասես, այսինքն ինչ ես ուզում ինձ համոզես։ Ես ծնող էի, որ կորցրեցի միակ զավակիս։ Իմ ասածներս գուցե քեզ համար մի քիչ անհիմն թվա, բայց այդ վշտի պահին մարդը միշտ չէ, որ ճիշտ որոշումները կայացնում։ Ես վիրավորված էի Վարդանից, չէի ուզում տեսնել Վլադին, նեղացել էի Լաուրայից, բայց ես ամեն ինչի մեջ ամենամեծ զոհը դա Լաուրան էր։ Ու երբ Լաուրան մահացավ, Վարդանը եկավ, ես դրան ոչինչ ասացի, թեպետ Լաուրան նամակ էր թողել հասցեագրված Վարդանին և մեջը նկարագրել էր ամեն ինչ։ Այդ նամակը ես Վարդանին չտվեցի։ Դու իրավունք չուներ այդ նամակը կարդալու, առավել ևս աղջկան վերջին ցանկությունը չկատարելու։ Դրա մասին ոչ ոք չգիտեր, ոչ ոք, ոչ մեկին չէի ասել, նույնիսկ Մադլենին չէի ասել։ Եվ այսքան տարի ապրել եմ այդ ցավը սրտից մեջ։ Մադլենը շատ ծանր էր տանում Լաուրայի, մահ չէր համակերպվում։
տարել եմ զանազան հոգեբանների մոտ, հոգեբուժների մոտ, նույնիսկ հոգեբուժարան, բայց Մադլենը մինչև հիմա չի կարողանում համակերպվել, որ Լաուրան չկա։ Ես էտ անում ինչը լավ գիտա, ուղակի մեկը մեկի հետ ոչ մի կապ չունի։ Այդ դու էտ նամակը տար Վարդանին, ինձ թվում ա։ Ես Վարդանին էի մեղադրում։ Վարդանը, Լաուրան ոչինչ չէր ասել Վարդանին։ Չմտե պետ նամակի մեջ գրած էր, որ թե ինչպես էր Վլադը խաբեությամբ տարել Լաուրային, պահել էր այդքան ժամանակ։ Իմ խոսքով ես է նամակը, սրա մեջ ամեն ինչ գրված է, մայրը տա գրել։ Կարթա, սա քո կյանքն է, և դու պարտավոր ես իմանաս ճշմարտությունը։ Երբ ես այս նամակը կարդացի, ես ահավոր ցավ ապրեցի, ահավոր վիշտ ապրեցի, հասկանում ես, Վարդանը, Վարդանին մեղադրում էր Լաուրան, որ նա չի լսել նրա, երբեք, չի ընդունել, չի ընկալել, չի փորձել, որ հասկանալ նրան, և դրա համար է Լաուրան չասեց Վարդանին հղիության մասին։ Հետո արդեն, հետո երբ բժիշկները ուզում էին ընդհատեն հղիությունը, որովհետև Լաուրան սրտի պրոբլեմներ ուներ, այդ ժամանակ աղջիկս կատեգորիկ կերպով հրաժարվեց դա անել, թեպետ նամակի մեջ գրված է, որ նա չի ուզում այլևս ապրել, որովհետև իր սիրած ամուսինը չի հասկացել նրան, չի ընդունել, չի թողել, որ նա արտահայտվի, և դրա համար, ապրելը նրա համար ոչ մի իմաստ չունի։ Այդպես էլ Վարդանը չլսեց Լաուրային, երբեք։ Հիմա իհարկե գիտի որոշ ճշմարտություններ, բայց էլի չգիտի ոչ քո մասին, ոչ էլ քրոջդ։ Ինչ ասիր, քրոջ ես։ Ինչ կուտես։ Բան չեմ ուզում։ Չէ, Անի ջան, տենց չեղավ, պետք է մի բան տես, քանի օրը հիվանդանոցում ես, նա ինչքան համոզվանք է, մի բան ընտրի։ Ապչունի մի բան վերցրու։ Մեզ մի բան կտա կուտելու։ Չէ։ Ես անց ներողություն խնդրեմ։ Ինչի համար։ Դա եմ պատմությունը, գիտես, ճիշտ ասած չեմ ուզում ոչ մի բան թաքցնել, հատուկ եմ քեզ տարել մարկի մոտ, որ Հայաստան վերադառնաս։ Բայց ինչ ես նման բան արել։ Հիմարություն էր, կհասկանաս երևի, խանդում էի, Դանիելին էի խանդում։ Ես ինչ կապ ունեմ Դանիելի հետ։ Կարևոր է նա, որ իմ ներողությունը ընդունես ու իմանաս, որ պահի տակ ստացված հիմարությունը ուղղակի։ Լորաց, ես որ չեմ հիշում։
Հիմա հասկանում եմ ինչի է Մարկը այդքան շատ քեզ սիրում։ Զանգես բժշկին։ Հա, դոկտոր Սիմոնյանց, Սարանա։ Ուզում իմանամ Մարկի վիճակը, ինչա, ոնց ա։ Okay. Շատ լավ. Thank you so much. See. Հանգստացի իմա։ Ասում եմ Մարկի վիճակը լավ է, կայուն է, ամեն ինչ okay է։ Հիմա մի բան կեր։ Մարկը։ Մարկի վիճակը ծայրահեղ է եւ չի կարելի նման սկանդալներ սարքել նրա մոտ։ Միևնույնն է, Մարկը ոչինչ չի լսում։ Մարկը ամեն ինչ լսում է, ամեն ինչ։ Լսում է։ Այո, լսում է։ Եվ դոկտոր Սիմոնյանը արգելել է որևէ մեկին մտնել նրա մոտ։ Լսեք, ես ձեզ ինչ եմ ասում, ես Մարկի կինն եմ, ես իրավունք ունեմ մտնել Մարկի սենյակ։ Ոչ մի օրենք չի կարող արգելել կնոջը տեսնել ամուսնուն։ Երբ այդ կինը ամուսնու կյանքին վտանգ է սպառնում, կարող է արգելել։ Մարկ։ Մարկ, լսում ես ինձ։ Մարկ, լսում ես ինձ։ Մարկ, հետ արի, Մարկ։ Մարկ, աչքերդ բաց, Մարկ, ես այստեղ եմ, կողքիդ եմ։ Ես սիրում եմ քեզ։ Սիրում եմ կյանքիցս առավել։ Ես մեր ճանապարհից ամեն ինչ կվերացնեմ, ամեն ինչ կհեռացնեմ։ Մենակ թե դու իմ կողքին լինես, Մարկ։ Մենակ թե դու ամեն ինչ մոռանաս, Մարկ։ Մարկ, լսում ես ինձ, Մարկ։ Սորոզում եմ Մարկի մոտնալ։ Այս դու ախեր պետք է քո մասին էլ մտածես։ Կներես, որ ասում եմ, բայց տեսքը դուրս չի գալիս։ Գիտեմ, լավ չեմ զգում այդ մի քիչ։ Սուր ջերմություն։ Վարվում ես։ Ոչինչ, կանցնի։ Սկանցնի։ Անջան, դու ոչ ես գժվել։ Պետք է գնաս տուն, պարկես, բուժվես։ Սարհատ, կպատմես ոնց է եղել դեպքը։ Ինչ են գրակել Մարկի վրա, ինչի այդ վիճակում, ովքեր են եղել, ինչ են ուզում։ Բարում ենք ես ու Մարկը, այսինքն ես էի բարում, Մարկը մտավ ներս, շատ անտրամադիր էր, հուսահատ։ Ինչի ինչ էր եղել։ Քեզ էր ման գալիս։ Ասաց, որ ոչ մի կերպ չի կարողանում գտնի ու հույսը կտրել արդեն, չգիտի ինչ անի։ Ասաց, որ քեզ հենց գտնի կվերադառնա Հայաստան քո հետ։ Հայաստան մադատը։ Այդ դատ ուրիշ պատմություն է։ Ջանն ու Մայքը Մարկի գլխին սարքել էին։ Ինքը իրականում ոչ մեկին չի սպանել։ Ոնց։ Մարկը ոչ մեկի չի սպանել։ Բայց Մարկին է սպանել։ Իրանք։ Հասկանում ես, Մարկը գիտես ինչքան երազանքներ ուներ, ինչքան նպատակներ։ Մարկը նույնիսկ իրար հորդաղմանը չի կարողացել կանով սկանումս։ Ես իմ ծնողների։ Ան,
Գիտեմ, որ շատ դժվար է, բայց նաև գիտեմ, որ դու ուժեղ կլինես, դուք ուժեղ կլինեք, ու ես ամեն ինչի միջով կանցնեք ու կմոռանաք։ Մոռանանք, ոնց մոռանամ, ասա ոնց մոռանամ ես այդ ամեն ինչը, իրանց արածները, ոնց։ Ան, հավատա ամեն ինչ լավ կլինի, հանգստացի։ Ստացի մենակ Մարկը ոտքի կան, ես ամեն ինչից դուրս գա, ես անգամ ոչ մեկ չի կարա մեր դիմաց կանգնի ոչ ոք, գնանք Հայաստան։ Ինքն էլ այնց դա ուզում։ Բայց ոնց տեսա, դանան չի թողել։ Մարկն ու դանան ֆիկտիվ են ամուսնացած, իրանց ամուսնությունը իրական չի։ Ինչ գիտես։ Գիտեմ, ու նաև գիտեմ են, որ Մարկը երբեք դանայի համար ամուսին չի եղել, իսկ դանա սիրում է Մարկին, ու հենց դա է պատճառը, որ այդքան ագրեսիվ ու այդքան կատաղած։ Ինը պետ դու ոնց գիտես ես քանի։ Ես շատ բան գիտեմ, Անի, ուզում եմ մենակ հիշեսեմ, որ Մարկը քեզ շատ է սիրում, իր համար ես աշխարհում ուրիշ կին գոյություն չունի ուղղակի, խելագարի պես քեզ էր ման գալիս։ Ան, չգիտեմ ես իրավունք ունեմ թե չէ, բայց ուզում քեզ մի հատ խորհուրդ տամ, ոչ ոքի մի լսի, ոչ մեկի խոսքերին մի հավատա, մենակ վստահի քո սիրած մարդուն, այս աշխարհում բոլոր կանայք կերազեին, որ իրենց մեկը սիրել այնքան, ինչքան որ Մարկն է քեզ սիրում, միշտ այդ հիշի։ Կներես, կարող ենք գնալ հիվանդանից, ձում գրկեմ, ձում բաս չտվորում, ենք կարող ենք գնենք։ Կգնենք։ Ստվածի իմ իմարության պատճառով եմ Մարկը տանջվել, այդ երկուսի պատճառով ամեն ինչ կործրել հասկանում ես, ամեն ինչ։ Ստապում ես։ Հա, հիվանդանոց պետի գնամ Անեի մոտ։ Լավ, ես քեզ կտանեմ, Մարիա, բայց ուզում եմ մի քիչ էլ մնաս, ուզում եմ մի քիչ էլ ներկայությունը տվայլեմ։ Դու ինձ ամեն օր տեսնում ես։ Ես ամեն վարկյան պատրաստ եմ քեզ տեսնեմ, ուզում եմ քնեմ քո հետ, ուզում եմ արթնանամ քո հետ, ուզում եմ քնիս մեջ լսեմ քո ձայնը, որ ասում ես. Մայք, սուրճը պատրաստ է, վեր կաց։ Հետո ես մի տեսակ ամուսնության առաջարկի պես հնչեց, բայց այս ամուսնության առաջարկ չէ, ես քեզ ավելի օրիգինալ ամուսնության առաջարկություն կանեմ։ Մարիա, ուղղակի ես պահին տենց զգացի ու այնինչ զգացի հետ ասեցի։ Մայք, սիրումս, ինչ հայտնվել ես իմ կյանքում, կյանքս իմաստավորվել է, հավատա ես անկեղծ եմ։ Մայք, սիրում եմ քեզ։ Ինչ ես խոսում։ Մեկ էլ չգիտեինք, նոր ենք իմացել։ Ոնց թե նոր եք իմացել, ոնց կարեք նոր իմացած ենք դրա մասին դուք։ Դե դա շատ երկար պատմություն է, մենք կոնկրետ ոչինչ չգիտեինք, կային միայն ենթադրություններ, կեղծիքներ, գաղտնիքներ, ստով շրջապատված մարդիկ եք երկուզգնիք, ինչ եք արել։ Դա, պաստորին ես քուրունեմ ու նող եմ իմանում դրա մասին։ 30 տարի հետո։ Հա, մենք էլ չենք իմացել, ես ընդամենը մի կես ամիս էլ չկա, որ իմացել ենք դրա մասին։ Իսկ ինչի կես ամիս առաջ ինձ դրա մասին չէիք ասում։ Դե էլի մտածում եք հերթական անգամ խաբենք Ջոնին, ոչ մի բան չասենք։ Դե ուզում ենք ճշտենք որոշ բաներ,
հասկանում ես, Մադլենը հանդիպում այդ աղջկան եւ շատ է նմանացնում Լաուրայի հետ։ Հետո է պարզվում, որ այդ աղջիկը մեր նախկին աշխատող Գոհարի աղջիկն է։ Ինչ ես խոսում։ Ոսկարային քուրը լինի ձեր աշխատողի աղջիկը։ Գոհարը ապրում էր մեր տան, աշխատում էր մեր տան։ Եվ երբ Լաուրան տանից գնաց, Գոհարը միակ կապող օղակն էր մեր եւ Լաուրայի միջեւ։ Մադենը քանի անգամ նույնիսկ փող է ուղարկել Գոհարի միջոցով Լաուրային, որպեսզի նա կարողանա ապրել։ Ես ինչ եմ քեզ ասում, որ դու հասկանաս, որ այդ կինը շատ մոտ էր կանգնած մեր ընտանիքին, համարյա մեր ընտանիքի անդամն էր։ Ինչ կապ ունի այդ Գոհարը ամեն ինչի հետ։ Դու ինչ ես լսում, տղա ջան։ Ասում այդ կինն է տարել աղջկան, տարել է, մեծացրել է, պահել է, հիմա այդ աղջիկը կարծում է, որ Գոհարը նրա մայրն է։ Հետո ինչ անենք։ Ոնց, Գոհարը այդ ժամանակ հղի չէր, նա չէր կարող հղի անալ, նա առհասարակ չբեր էր։ Ուզում ես ասես, Գոհարը տարել է երեխուն։ Ուրեմն, երբ դու ծնվեցիր, մեզ զանգեցին ծննդատանից և ասացին, որ Լաուրան ծննդաբերության ժամանակ մահացել է։ Մենք մեզ կորցրած վազեցինք ծննդատուն, ոչինչ չէինք հասկանում, ոչինչ չէինք գիտակցում և հանկարծ այդ պահին հայտնվում է Գոհարը, բարուր արած երեխայով, դա դու էիր, տալիս է մեզ, մենք քեզ վերցնում ենք և տանում ենք տուն։ Նույնիսկ չեմ կել խոսել դրա մասին, մենք չենք կարող պատկերացնել, որ Լաուրան կարող է երկվորյակ ունենալ, մտներովս անգամ չէր անցել։ Եվ այդ օրը, հենց Լաուրայի մահվան օրը, Գոհարը հրաժեշտ տվեց մեզ, պատճառաբանելով, որ պետք է շտապ գնա Երևան, որովհետև ինչ-որ բարեկամների հետ ինչ-որ ընտանեկան պրոբլեմներ ունի, ու նա գնաց Երևան։ Հետքերն ա թաքցրել։ Հա, հետքերն ա թաքցրել։ Մի քանի օր առաջ ես գնացի այդ հիվանդանոցը, ծննդատունը, հանեցի արխիվը և տեսա, որ այո, Լաուրան ունեցել է երկվորյակ, քեզ և Մարիային։ Մարիա։ Հա, Մարիա։ Դոկտոր Սիմոնյանը ասաց, որ նույնն է։ Լավ չի, ամեն գալուց մտածում եմ մի լավ բան ասեք, բայց չեք ասում։ Ցավոք, մենք ոչինչ չենք կարող անել։ Լավ չի, լավ չի։ Հուսանք ամեն ինչ լավ կլինի, բայց Վարդան ջան, ձեզ մի մեծ խնդրանք ունեմ։ Մի խնդրի, ասեք, ու ես ամեն ինչ պատրաստ եմ ձեր համար անում։ Դոկտոր Սիմոնյանը ասաց, որ դանային թույլ չտա կլինիկագա։ Դանային չթողնեմ կլինիկագա, ինչի, ինչ արե որ։ Դա ուղղակի խնդրանք, իսկ հիմա կնելեք ինձ, ես պետք է գնամ հիվանդի մոտ։ Լավ, լավ։ Նորմա։ Հա, պապ։ Շկաս գնանք։ Չեմ գալիս, պապես Մարկի մոտ է գնում։ Դա նա մենք հիմա պետք է գնանք տուն կաց։ Հասկացա, բայց ես պետք է իմանամ ուղա, ուզում խոսել հետը։ Լավ, սպասեմ զանգին։ Բարո, ձեզ ինչով կարող եմ։ Խնդրում եմ ինձ 3 հատ հավի շաուրմա տվեք, 3 հատ լեմ չափս և թան տվեք, ձեր թանը իդեպ շատ համով է։ Մերսի շատ։ A to go. Ինչքան պետք է վճարեմ։ Ձեր հաշիվը վճարված է։ Ոնց, ո՞վ է վճարել։ Խոսեցիր։ Ահա, խոսեցի։ Ինչ ասաց Ջոնը։ Ռավկո հետ եմ։ Աղջկա մասին էլ ասացի։ Իսկ Ջոնը։ Իրան կորցրեց։ Հիմա ուր է։ Չգիտեմ, դուրը բացես տնից գնացում, չգիտեմ։
Ինչ ես անում, ու՞մ ես զանգում։ Զանգեմ, հետը խոսեմ։ Հիմա հետը խոսել անիմաստը։ Իմացավ աղջիկովը։ Հա, հասցնել տվեցի։ Ուր ես գնում։ Մարիայի մոտ, Ջոնը հաստատ հիմա ընտեղա։ Միջակա ավելի բարձական մենք կարծում ենք։ Այսեն աչկերով ինչ-որ ես եմ կեզ նայան, որորը որ տեսնել են կրակ ինչ-որ իմ աչկերի մեջ կակա աչկերին։ Ես կդարան ամենը աշխարի երջանիք մարդը։ Կնանք ուշարդեն։ Ես համպերա տարեմ ու հաստատ կարամ սպասեմ ենքան ինչքան որ պետք ան։ Մայք, երբ ինձ մերժեցիր, ես մտածեցի պետք է հեռանալ ու մոռանալ, հետո ես հասկացա, որ այդ իմ ուժերից վեր է։ Կներես իհարկե, որ այս մասին ասում եմ, բայց ես սովոր եմ, այն ինչ մտածում եմ, պետք է մարդկանց երեսին ասեմ, չմոռանաս այդ մասին։ Ու դու դա չես մոռացել։ Դեռ չեմ մոռացել։ Բայց ինչ ես ինձ ասում, որ ես ինձ վատ զգամ։ Չէ, ուղղակի խոսում էինք, ասեցի։ Գնանք։ Ինչ ես ուզում արդաստավեց։ Ուզում եմ Մարկի համար նվեր առնել։ Ճիշտ է, Մարկը սպորտից հեռացել է, բայց սպորտը Մարկի կյանքն է։ Ուզում եմ մի բան առնել, որ Մարկը զգա այդ կապը ու վերադառնա իմ մոտ։ Նախանձելի սեր է ձեր սերը։ Ես ուղակի սիրում եմ, շատ եմ սիրում։ Մարկն էլ քեզ է, շատ յուրահատուկ սիրում։ Կարոտեցի Մարկին, շնորհակալ եմ։ Ինչի համար։ Գիտես, զարմանում եմ, որ դու Դանիելը միասին չեք։ Ստացվեց։ Բայց գիտես, Դանիելը շատ հոգատար է, շատ նրբանկատ, լավ մարդ է։ Նայածում համար։ Ինչ ես ուզում ասել։ Ոչ մի բան։ Չէ, դու ինչ-որ իվան ես ակնարկում։ Բոլորովին։ Արի, եսպես ասեմ, իմ ու Դանիելի սերը ավարտվեց ուղղակի։ Դքան բան։ Ինչի։ Դե, ոչ բոլոր մարդիկ են սիրում ու սիրված լինում, ոչ բոլորի սերն է մինչև վերջ տևում, ոչ բոլորն են իրար հետ մնում մինչև վերջ։ Մեր մոտ մի բան սխալ էր երևի։ Գիտես, դու ինձ ուր ես գալիս։ Հնարավոր է մենք ընկերներ դառնանք։ Այս ժամանակ ես քեզ կպատմեմ իմ պատմությունը։
կարող եմ քեզ համար ինչ-որ մի բան անել։ Գնաց ինչ-որ մի բան եմ չասացի։ Չէ, ուղղակի այդ խոսքերը շատ խորթ են իմ համար։ Արի գնանք, մի բան ընտրի, Ինչ ես անում ստեղ։ Մարիա,